Քաղաքացիական պայմանագրի բարձրաստիճան պաշտոնյաները շարունակում են գույքային բարելավում արձանագրել։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը 2022-ի դեկտեմբերին նոր առանձնատուն է ձեռք բերել Կոտայքի մարզի Քասախ գյուղում, Երևանի Դավթաշեն համայնքի հարևանությամբ։ Միրզոյանը առանձնատունը գնել է կնոջ Գոհար Աբաջանի հետ 112 միլիոն դրամով։ Ըստ փաստաթղթերի, առանձնատան ընդհանուր հողամասը 951 քառակուսի մետր է, տունը 288 քառակուսի մետր, կա նաև ավտոտնակ 61 քառակուսի մետր և օժանդակ շինություն 81 քառակուսի մետր։ Ըստ կադաստրային պաշտոնական փաստաթղթերի, Միրզոյանն առանձնատունը ձեռք է բերել հիպոտեկով։ Նա առանձնատունը գրավադրել է Հայեկոնոմ բանկում։ Այս բանկի սեփականատերը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամ Խաչատուր Սյուքասյանի ընտանիքն է։ Հատկանշական է, որ պայմանագրում նշված չէ վարկի տոկոսադրույքը։ Ընդհանուր առմամբ Հայեկոնոմ բանկում Միրզոյանն ու Աբաջյանը մինչև 345 միլիոն դրամի սահմանաչափով վարկի հնարավորություն են ստացել, որից 112 միլիոնն արդեն ուղղվել է առանձնատան ձեռքբերմանը։ Միրզոյանները առանձնատունը գնել են Ռաֆայել Մանուկի Մուրադյան անունով անձից։ Վերջինս այս տարածքը ձեռք էր բերել 2020-ին, սկսել էր կառուցապատում։ Ըստ Yandex Map-ում առկա լուսանկարների, 2022-ի մարտի դրությամբ շինությունը պատրաստ է եղել և հանվել վաճառքի։ Մուրադյան առանձնատունը գրավադրել էր Armswiss Bank-ում։ Փաստացի, Միրզոյանը Armswiss Bank-ում գրավադրված առանձնատունը տեղափոխել և գրավադրել է Հայեկոնոմ բանկում։ 2022-ի դեկտեմբերի 28-ին կադաստրի կոմիտեն գրանցել է Գոհար Աբաջյանի և Արարատ Միրզոյանի իրավունքներն առանձնատան նկատմամբ։ Այցելելով տարածք, պարզ դարձավ, որ առանձնատան և բակի շինարարական աշխատանքները դեռ ամբողջությամբ ավարտված չեն։ Տեղի բնակիչները հայտնեցին, որ ներկայում տանը շինաշխատանքները չեն իրականացվում։ Նրանք տեղյակ չեն, թե ով է իրենց նոր հարևանը։ Արարատ Միրզոյանի սոցիալական վիճակը զգալիորեն բարելավվել է 2018-ի հեղափոխությունից հետո։ 2017-ին, երբ որպես ազգային ժողովի պատգամավոր նա ներկայացրել էր գույքի և եկամուտների հայտարարագիր, Միրզոյանն ուներ երկու բնակարան՝ բազմաբնակարան շենքերում, մեկ ավտոմեքենա Kia Sorento, 3 միլիոն դրամ դրամական միջոց և 500 000 դրամ եկամուտ։ 2021-ի հայտարարագրում Միրզոյանը նշել է համատեղ սեփականությամբ մեկ բնակարան Երևանի Աջափնյակ համայնքում, նույն տարում 34.7 միլիոն դրամով նա վաճառել էր Շենգավիթում իրեն համատեղ սեփականությամբ պատկանող բնակարանը, արտգործնախարարը հայտարարել էր 70 000 դոլար բանկային ավանդ, 17.1 միլիոն դրամ և 7188 դոլար դրամական միջոցներ, որից 70 000 դոլարը վերոնշյալ ավանդն է։ Միրզոյանը 2021-ի համար հայտարարել է 52.5 միլիոն դրամ եկամուտ, որը ձևավորվել է ԱԺ-ից և ԱԳՆ-ից ստացած աշխատավարձից, բնակարանի վաճառքից և այլն։ Նա նշել էր նաև 31.3 միլիոն դրամի վարկի մասին տեղեկություն, որն առկա է եղել 2021-ի դեկտեմբերի 31-ի դրույթը։ Կինը Գոհար Աբաջյանը Միրզոյանի հետ Աջափնյակում գտնվող բնակարանի համասեփականատերն է։ Նա հայտարարել է նաև 2019-ին ձեռք բերված 2011-ի արտադրության Kia Magnish-ի մեքենա, շուրջ 2 միլիոն դրամ և 1995 դոլարի դրամական միջոցներ։ Աբաջյանի եկամուտները 2021-ին կազմել են 12.1 միլիոն դրամ։